գրում եք ձեր սոցիալական վիճակի մասին, ամուսնացած եք, բաժանված եք, նաև գրում եք այն ոլորտը, որի մասին, որի վերաբերյալ ձեր հարցն է՝ անձնական, առողջական, ֆինանսական։ Բացի դրանից, դուք կարող եք նաև հարց տալ, ձեր վրա կա նեգատիվ էներգիա, կա թուղթուգիր, անեծք, ես իմ ուղիղ եթերների ժամանակ այդ հարցերին նույնպես պատասխանում եմ։ Սիրելիներս, ի նկատի ունեցեք, եթե ես զգացի, որ ձեր խնդիրը, ձեր պրոբլեմը նեգատիվի պատճառ է, ես դա անպայման կբարձրաձայնեմ։ Նաև, սիրելիներս, եթե իմ եթերները պահպանվում են, իմ բոլոր եթերներում, իմ բոլոր ալիքներում, եթե դուք զգում եք, որ ձեր հարց